Շնորհակալ ենք, ապրեք։ Բարեկամներ, մենք գտնվում ենք Դվին ռեստորանային համալիրում, որը նմանը չունի հայոց աշխարհում։ Հիմա մենք կամաց-կամաց գնում ենք այն մի կողմից մուտք անենք, որովհետև այստեղ չի մեր հոբելյարի առիթը։ Մեր հոբելյարի առիթը մյուս կողմում է, որ պետք է գնանք ու շրջանցենք շենքը մյուս կողմից, հա։ Այս փաստորեն Դվինը մյուս կողմ էլ ունի, էլի, էդի չգիտենք, նոր ենք։ Դե երկրորդ անգամ ենք գալի, մի հատ այն անցենք եկե, մի հատ էլ էս էլ արդարության համար դա ճիշտ է, էլի, տես պետք է լինի։ Օ, աղջիկ էր վարորդը, չէր կարում կողմնորոշվել, բայց ոչինչ։ Էս այս կողմն է, ախպերս էլի չլի։ Ամի որտե կայանենք, որ ճիշտ էլի։ Մեջը։ Ախպերս մեջը գնանք դե։ Մնում է կանգառ լինի ախպեր այստեղ։ Բարեկամ, հարգանքներս։ Այստեղ կայանելու տեղ կա, թե իջնեմ ներքևները մի տեղ տեղավորում։ Կարճ եմ կայանել, մի կես ժամ։ Ա, լավ։ Դա միկրոֆոնը։ Բայց փաստորեն ստե պաստան է շխուր ալելու, ապեն էս չի լելու որ լռություն էլի։ Հեսա երկու րոպե սպասեք, հեսա ոնց է չլի, ինձ միջում կլինի։ Հա։ Հա։ Դու շուրջ ուտես տես տեղը։ Ախպեր։ Արի տանք իրար հետ։ Արի ախպեր որ բան ելենք էլի։ Ա, շատ լավ է։ Մինչև էր սպիտակ շորերով, հա։ Իրա ճիշտ, ախպեր, որյանից է տամ, լավ, կան։ Գրետա, Գրետա։ Շողեմ, որ փայլում են մաքուր սիրով լցնում իմ հոգին։ Ուր ա բա մեր Մխիթարն ուր ա։ Եվ մեզ սերա Ախպեր, արի։ Շնորհավոր ծննդյան օրը։ եմ, ալ կարմիր նուռ եմ։ Ա, ջան եմ ասել, մեծ ծափեցա։ Վարում եմ, կայնի, կայնի, մի վրազի։ Սիրուց նորից խենթանում։ Լսում ես, անակնկալը ում կողմից կլինի։ Կրկնում եմ, որ սիրում եմ քեզ, իմ սեր։ Ծնողների ասած։ Մխիթարի ծնողների։ Ընտանիքի։ Հնարավոր է։ Հիմա կարևորը մի հատ երազանք պահի ու փչի մոմերը։ Կրկնում եմ, որ սիրում եմ քեզ, իմ սեր։ Անունը սրտիս մեջ։ Ծափ ենք տալիս, ծափ ենք տալիս։ Ապրի ախպեր, շատ լավ է։ Ախպեր, էս տորտը դրեք կամ ստե, կամ էլ ստե դիր տորտը։ Տորտը, տորտ, տորտը դիր, ստե ախպերը, դիր, դիր ցավը տանեմ, Մխիթար ախպեր։ Էս ծաղիկները մի հատ ջիջարով նվիրի, կրկին մի հատ է պաչի կարա։ Սա ձերոք են, բայց իրա չասես էլ։ Նվիրի։ Քո գրկում ես երջանկության մի պահ եմ ապրում, սիրուց նորից խենթանում։ Իմ սիրտն ափերիդ մեջ, կրկնում եմ, որ սիրում Գրետա, եմ քեզ, էս նվերը որ տենաս, կարող է հասկանաս ում կողմից, հա։ սրտիս մեջ, Ոտքի քո բացիլը։ Երգում եմ քեզ, որ դու ես հավերժ։ Իմ սիրտն ափերիդ մեջ, կրկնում եմ, որ սիրում եմ քեզ, իմ սեր։ Կպահեմ ես անվերջ, երդվում եմ քեզ, որ դու իմն ես։ Նայ, ուրեմն Միայի, Մենուայի գլխավորությամբ Սաթինեի կողմից Այսօր սկեսրայրի կողմից ես շատ սիրում եմ։ Ափսոս է շխուրա, թե չէ ավելի ուժեղ էինք կազմակերպելու։ Ձեզ լավ որ բարձր տրամադրություն և բարեք ուրախացեք, մենք էլ գնացինք։ Երդվում եմ քեզ, որ դու իմն ես հավերժ, իմ սիրո սիրում եմ քեզ, իմ սեր, անունդ սրտիս մեջ կպահեմ ես անվերջ, երդվում եմ քեզ, դու իմն ես հավերժ։ Դե ախպերս, մենք էլ ենք ձեզ բարձր տրամադրություն։ Ապրես ախպերս։ Հեսա մի պապ մենք շնորհակալ ենք, ապրեք։ Բարեկամներ, ահա ներսում շատ տենց շխուր էր, ես չհասցրեցի ասեմ ում կողմից, դրա համար ես հիմա կներկայացնեմ անակնկալը, հետո կնայեք տեսանյութը, թե ինչ եղավ, ոնց եղավ։ Ուրեմն տեսեք, մեր Գրետան եւ հա? Կան Գրետան եւ Մխիթարը, հա, Գրետան եւ Մխիթարը ապրում են Դուբայում։ Ունեն տներ վաճառելու տես ընկերություն։ Հիմա այդ ընկերությունը ընդլայնելու համար նրանք եկել են Հայաստան, իրենց հայրենիք, որ այստեղ բացեն մասնաճյուղ։ Ես կնշեմ այդ մասնաճյուղը անպայման տեսանյութի վրա, որ իմանաք որն է։ Եկել են այստեղ, իրենց հայրենիքում ստեղծեն բիզնես, աշխատատեղեր եւ լավ գործ անեն։ Այնպես որ բարով են եկել, այսօր էլ մեր Գրետա քույրիկի ծննդյան օրն էր, լավ հավաքվել նշում էին։ Մենք էլ եկանք եւ մեր միջոցով նրանք ունեցան անակնկալ Մխիթարի հայրիկի, մայրիկի, քույրիկի, Սաթենի, հա, Սաթինե։ Եկանք եւ անակնկալը հասցրեցինք տեղ մեծ սիրով ու հարգանքով, որպեսզի մեր Գրետա քույրիկը զգա իր բարեկամների սերն ու հարգանքը։ Մեր Մխիթարի ծնողները Սաթինեի, Գրետային, մեր Մխիթարի ծնողները Գրետային ընդունում են ինչպես իրենց հալալ զուլալ դստերը։ Այնպես որ հրաշալի մի շնորհակալական անակնկալ էր այս անակնկալը, բարեկամներ։ Տեսեք մինչև վերջ, իսկ մենք գտնվում ենք Դվին ռեստորանային համալիրում։ Գնացինք առաջ, գնանք մեր նկարները վերցնենք, վաղը ծանր օր ունենք, վաղը պետք է գնանք Գորիս, Գորիսից գանք Աբովյան, Աբովյանից էլ Էջմիածին, բարեկամներ, դաժան, որը պետք է տեղավորենք մեր օրվա մեջ շատ գեղեցիկ։